Տեսա կկանդալեմ։ Կգնանք բաժին, այն ժամանակ կհասկանաս։ Արամ ջան, ստոպ։ Մի հատ հանգստացի։ Ես հեսա քեզի ընենց մի հատ ինֆորմացիա եմ տալի, որ կտրակցնես սաղին։ Դասրոշնի միանգամից գեներալ կդառնաս։ Դե ուրեմն արագ սկսի, քանի չեմ փոշմանել։ Դե ախպեր։ Դե հիմա լսի։ Լավ, անցանք մեր թեմային, դա ավելի լավ է, որ չեմ բռնել։ Քեզ մի հանձնարարություն ունեմ։ Էդ Դավիթա, Չորնիա, ինչա, նրան կազմակերպի, որ արանքից հանեմ։ Էս ինչ ծանոթ ձայն ա, էս ո՞վ էր։ Ջոգում ես, եկել էր մեր մոտ։ Զակազ էր տվել, որ մենք Չորնիին խփենք։ Ուրեմն էս սրիկան եկել էր, ձեզ պատվիրել էր, որ Չորնիին սպանեք։ Հենա, քո ականջներով լսեցիր։ Բայց կարա՞ք Չորնիին սպանել։ Դրա համար մտանք իրա կլուբ, մի քիչ դվիժենի արեցինք, որ Էմիլը պրոստը հանգստանա։ Չորնիի հետ էդ դեպքերից հետո չեմ հանդիպել։ Այ ոնց որ քեզ սատկացրեցի, այ տենց էլ Չորնիին եմ սատկացնելու։ Քեզ էլ պտի զանգեի, էն էլ հենա, դու քո ոտով եկար։ Չորնին հետո որ գա կիմանա, էն գանգուրինը հենա, ձևի համար տփինք էլի։ Արա գանգուր, դու ո՞վ ես։ Вообще ստե ինչ ես անում։ Ես տնօրենն եմ։ Ոնց որ հիմա ինչ անում եք։ Էդի գողականով ճիշտ ա։ Հատ լեզվիդ տվիր, արա։ Էս օբյեկտը էսօրվանից իմն ա։ Ինչ ունես չունես, հանձնում ես Անդոյին։ Ու էլ ստե չես երևում։ Նստի։ Էդ Չորնին որ արանքից հանենք, իմացի մնացածը բիթ է։ Ջոգում ես, եկել էր մեր մոտ։ Զակազ էր տվել, որ մենք Չորնիին խփենք։